Մեր օրակարգի կարևոր առաջնահերթություններից մեկը եւ այդ օրակարգում երկու կարևոր հենասյուն կա. Առաջինը հանրության լիարժեք վստահությունը ոստիկանության նկատմամբ եւ երկրորդը ոստիկանության աշխատանքի արդյունավետությունը եւ նաեւ կարևոր է այս համատեքստում ընդհանրապես ոստիկանության իմիջի բարձ բուն եւ փոխաբերական իմաստով բարեփոխումը ոստիկանությունը իսկապես պետք է փոխվի եւ պետք է փոխվի այնպես որ համապատասխանի այսօրվա Հայաստանի պահանջներին, պայմաններին եւ այն հավակնություններին, որ այսօր մեր պետությունը եւ ժողովուրդը ձևակերպում է։ Եվ օրվա խորհրդի շրջանակներում ես առաջարկում եմ նաև, որ մենք մեկ րոպե լռությամբ հարգենք բոլոր այն ոստիկանների հիշատակը, ովքեր զոհվել են Հայաստանի Հանրապետության օրենքը, իրավունքը, իրավակարգը պաշտպանելիս։ Նաև ուզում եմ տեղյակ պահել, որ այսօրվա կարանտինային պայմանների բերումով ոստիկանության օրը նշվելու է սահմանափակ, հնարավոր է ամենասահմանափակ շրջանակում։ Ես համոզված եմ, որ այս տարի բաց թողնվածը մյուս տարի կլրացնենք, հույս ունենք նաև ոստիկանությունում արդեն այդ ընթացքում հասցրած կլինենք տեսանելի փոփոխություններ իրականացրած լինել։ Այսքանը ոստիկանության օրվա կապակցությամբ։ Հարգելի գործընկերներ, այսօր մեր գործընկեր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանի ծննդյան օրն է, շնորհավորենք մեր գործընկերոջը և մաղթենք հաջողություններ։ Եվ անցնելով մեր ընթացիկ թեմաներին, պարոն Թորոսյան, խնդրում եմ տեղեկատվություն տաք, թե ինչ իրավիճակ ունենք կորոնավիրուսի համաճարակի շրջանակներում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Անցնող օրվա դրությամբ ունեցել ենք նոր 48 հաստատված դեպք և 61 առողջացում, հետևաբար կարող ենք ասել, որ դրական բալանսով ենք փակել օրը, այսինքն մեր ակտիվ դեպքերի թիվը 14-ով կրճատվել է։ Ընդհանուր դեպքերի թիվը հաստատված 1159 է և նույն միջոցառումները շարունակվում են։ Կարող եմ նաև տեղեկացնել, որ մոտավորապես 1500 հոգուց ավել այս ամբողջ ընթացքում կարանտինից դուրս է եկել մեր մոտ, այսինքն այդ կարանտինային միջոցառումների արդյունքում, ինչպես նաև տեղեկացնել, որ կարանտինում գտնվող անձանց մոտ, մոտավորապես 300 հոգու մոտ հաստատվել է դրական արդյունք, սա ինչ եմ ասում, որպեսզի պարզ լինի, որ կարանտինային միջոցառումները շատ էֆեկտիվ են, այսինքն եթե մենք դրանք առաջ չլինեինք, ապա մոտ 300 քաղաքացու մենք փաստորեն հետազոտած և հաստատած չէինք լինի և հնարավոր էր, որ ավելի մեծ տարածում ունենայինք։ Միջոցառումները շարունակվում են, հիվանդանոցային ֆոնդը, մահճակալային ֆոնդը այս պահին կիսով չափ է ծանրաբեռնված և եթե մենք կարողանանք այս տեմպը պահել, այսինքն մեր հանրությունը, այդ բոլոր մեր խորհուրդները իրականացնի, մեր նոր բացվող գործատուները պահպանեն բոլոր սանիտար համաճարակային կանոնները, մենք կարող ենք հույս ունենալ, որ այս իրավիճակը կմնա կառավարելի դեռ երկար ժամանակ։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, ես գուցե բաց թողեցի, դուք տեստերի թիվը երեկվա չնշեցիք, որովհետև մեծ թվով տեստեր են իրականացել, սա կարևոր նյուանս է։ Մենք իրականացրել ենք զուտ 24 ժամյա ցիկլով 537, այսինքն ֆիքսված տեստ, բայց տեստերի մի մասը, քանի որ հաջորդ օրն էր մուտքագրվել, համակարգ կարող եմ ընդհանուր թիվը ասել 810 տեստ,
Սա ինչով է կարևոր, մենք նաև համեմատում ենք այլ երկրների 1 միլիոն բնակչին ընկնող տեստերի թվով, մենք բավական լավ դիրքերում ենք աշխարհում, նույնիսկ մեր հարևանների եւ մոտ գործընկերների հետ համեմատած մենք անում ենք բավական մեծ թվով տեստեր։ Իհարկե կրկին ցուցումներով, ցուցումների շրջանակն էլ աստիճանաբար լայնացնում ենք, խորհրդակցելով մեր գործընկերների հետ նաև թե ինչպիսի իրավիճակ է իրենց մոտ, այսինքն մեր առջև դրված նպատակը իրագործվել է փաստացի, եւ եթե կարիք լինի նոր ծավալներ ապահովել, մենք էլի կարող ենք մտածել նոր լաբորատորիաներ գրավելու եւ ծավալները մեծացնելու, բայց կարծում եմ, որ այս պահին այսքանն էլ բավարար է։ Այսպիսի հաշվարկել կա, որ մենք փաստորեն այսօր մոտավորապես 16-ին 1, այսինքն 16 թեստից մի դրական դեպք ենք ունենում, որը բավականին լավ ցուցանիշ է, բայց ելի ես ուզում եմ ընդգծել հետևյալ ընդհանուր առմամբ մեր կորը համաճարակի հիմա գտնվում է, այսպես ասած, կառավարելության տիրույթում, բայց եթե մենք շարունակենք այն վերաբերմունքը, որ շատ հաճախ տեսնում ենք մեր իրականության մեջ, մենք կարող ենք իսկապես ունենանք համաճարակի նոր բռնկում։ Ես ուզում եմ, որ մեր հանրությունը տեղյակ լինի այն դեպքին, որ տեղի է ունեցել օրեր առաջ Արատի մարզի Նորաշեն գյուղում։ Հարգելի գործընկերներ, մեկուսացման մեջ գտնվող քաղաքացիներից մեկի ընտանիքում դժբախտություն է տեղի ունեցել և դիմումի հիման վրա մեկուսացման մեջ գտնվող անձը ուղեկցվել է թաղման արարողության, իհարկե նախապես զգուշացնելով, որ չի կարելի, պետք է պահել հեռավորություն եւ որոշակի կանոններ պահպանել։ Իհարկե եղել է ոստիկանության եւ մասնագետի ուղեկցությամբ նա գնացել հոգեհանգստի եւ հուղարկավորության արարողությանը, բայց հասկանալի է, որ իրավիճակ շատ հուզումնալից պահ եղել եւ նրանք այնուամենայնիվ հեճուկս խնդրանքների հորդորների չեն պահել պայմանները եւ հարազատների հետ ինչպես սովորական ընթացակարգով սովորական դեպքերում գրկախառնվել են եւ այլն, եւ երկու օր անց մեկուսացման մեջ գտնվող անձի մոտ տեստը դրական արդյունք է ունեցել, այսինքն հաստատվել է կորոնավիրուսի վարակի դեպքը, եւ սրա արդյունքում հիմա պարտատունը որոշում է կայացրել Նորաշեն համայնքը ուղակի ամբողջությամբ մեկուսացնել, այսինքն այստեղ հասկանալի է, որ տենց դեպքերում պարտատունը ճիշտ որոշում է կայացրել, որ քաղաքացուն ուղեկցի հարազատի հուղարկավորությանը, հոգեհանգստին, բայց տվյալ դեպքում պարզա, որ ոստիկանությունը չի կարող ամեն ինչը հսկողության տակ պահել, և քաղաքացիներ իրենք պետք է հասկանան, որ այս իրավիճակը չափազանց լուրջ է, և հիմա ասենք վարակված հարազատներ աստվածչանի մահվան ելքով, պատկերացնում եք, ընդհանրապես հարաբերություններ են քանդվում նաև։ Մենք այսօր դեպքեր ունենք, որ ցավոք սրտի հայտնի դեպքերի շրջանակում ընտանեկան հարաբերություններ կան, ազգակցական հարաբերություններ կան, որոնք համաճարակի մեր անհատական պահվածքի հետևանքով փլուզվում են ուղղակի։ Այսինքն պետք է շատ լուրջ վերաբերվել այս իրավիճակին։ Եթե մենք մեր գործողություններով երիտասարդությունը համեմատ երիտասարդ, այսօր մեր մահվան միջին տարիքը 74.6 է։ Այո, բայց եթե մարդիկ, նրանք ովքեր առողջ են և շատ քիչ է հավանականությունը, որ նրանք մահվան ելքով կվարակվեն, բայց մենք պետք է հասկանանք, որ մեր գործողությունների արդյունքում կարող են մահանալ մեր մերձավոր հարազատները կամ մեր ընկերների, բարեկամների մերձավոր հարազատները ավագ տարիքի, և սրա նաև ոչ միայն զուտ, նաև բարոյական հետևանքների մասին է պետք մտածել։ Այնպես որ մենք իհարկե հասկանում ենք, մեր ռազմավարությունը այն է, որ մենք այս վիրուսին զուգահեռ պետք է ապրենք, բայց որպեսզի մենք դրա արդյունքում աղետներ չբերենք մեր գլխին, անհրաժեշտ է, որ մեզնից յուրաքանչյուրը առանձնահատուկ պատասխանատվությամբ վերաբերվի իր վարքին, իր պահվածքին։ Եվ այսօր մենք առաջիկայում ունենք շատ կարևոր հիշատակի օրեր և տոներ,
արտակարգ դրության շրջանակներում եթե մենք հանկարծ գտնվենք էմոցիոնալ, մենք կարող ենք աղետներ բերել մեր գլխին։ Առաջիկամ ապրիլի 24-ն է եւ ես չեմ կարծում, թե եթե այդ օրը մեր էմոցիոնալ պահվածքի արդյունքում հարյուրավոր մարդիկ մահանան, դրանով ցեղասպանության մեր նահատակների հոգիները ավելի հանգիստ կլինեն։ Բացարձակապես չեմ կարծում, ես կարծում եմ, որ պետք է լինել շատ ճշգրիտ, կարգապահ, եւ վերջո պետք է մենք ամեն օրվա հետ ավելի լուրջ վերաբերվենք, որտեւ եթե մենք ուզում ենք այս սահմանափակումները ոչ թե գնալով խստանան, այլ թուլանան, չնայած մյուս կողմից մենք տարբերակ էլ չունենք, որովհետեւ չենք կարող տնտեսությունը ուղղակի փակել։ Մարդիկ այսօր մի ամսից ավելի տներում փակված հոգեբանական ճնշման ներքո են, տնտեսական ճնշման ներքո են, մենք բոլորը սոցիալական ճնշման ներքո ենք, եւ մենք պետք է սովորենք ապրել կորոնավիրուսի պայմաններում, բայց դա մեզնից յուրաքանչյուրի վրա դնում է առանձնահատուկ պատասխանատվություն։ Հիմա մենք ամսի 20-ից հնարավորություն պիտի տանք տեքստիլ գործարաններին աշխատել, բայց եթե այդ գործարանների գործատուները եւ աշխատողները առանձնահատուկ պատասխանատվություն չցուցաբերեն, այս որոշումը բերելու է աղետալի հետևանքների։ Այո, մենք պատրաստ ենք պատասխանատվության մեր մասը կրել, եւ հիմա այսօր քննարկում ենք, որ այդ ձեռնարկությունները կլինեն հատուկ հսկողության տակ, եւ պետական ներկայացուցիչները ստուգայցերով կստուգեն, թե ինչքանով են պահպանվում այն կանոնները, որոնք ոչ միայն հրապարակված են առողջապահության նախարարության եւ պարետատան կողմից, այլեւ բարեբախտաբար մենք ունենք շատ հաջողված դեպքեր, թե ինչպես են գործատուները ճշգրիտ պահպանում այդ կանոնները եւ ունեն շատ տեսանելի արդյունքներ։ Այսինքն մենք ունենք ձեռնարկություններ, որտեղ աշխատողները իրենք իմանալով, որ ջերմություն ունենալով իրենք ներս չեն թողելու, իրենք ուղղակի չեն գնացել աշխատանքի, շարունակել են մնալ տանը, հաստատվել է դեպքը, բայց մենք այսօր համաճարակային պրոբլեմ չունենք, որովհետև մարդիկ գործնականում չեն շփվել, որովհետև նաև իրենց գործատուների խիստ պահանջներն են նրանց ստիպել, որ նրանք մեկուսանան։ Էնպես որ ես կարծում եմ, որ պետք չի, որ այսպիսի դեպքերում մեզնից բոլորը մտածում է, որ այ մեզ հետ այդ տեղի չի ունենա, ինչ-որ ուրիշ տեղ է այդ ամեն ինչը, բայց եկեք չանենք այնպես, որ մեզնից յուրաքանչյուրը դրա աղետալի եւ ծանր հետևանքները զգան։ Համենայն դեպս այս պահին պարիտատունը, առողջապահության նախարարությունը, կառավարությունը, պետական կառավարման համակարգը արձանագրենք, որ կարողացել է համաճարակը առնել հսկողության տակ։ Այս փուլից սկսած արդեն մեզնից յուրաքանչյուր քաղաքացու աջակցությունն է պետք, որպեսզի իրավիճակը նեգատիվ առումով չփոխվի։ Պարոն Թորոսյան, բանն է ասել։ Կարճ ավելեմ, պարոն վարչապետ, ձեր ասածին զուտ մեկ այլ լույսի ներքո, որովհետև նույն գործատուի շահերից է բխում ոչ միայն մեր ընդհանուր հասարակության այդ կանոնները խստիվ պահպանելը, քանի որ հենց իր գործունեությունն է վտանգվելու, եւ մենք հենց երեկել էլի մի խոշոր գործատուի մոտ ունեցել ենք դեպքի հաստատում, որի հետազոտությունը էպիդեմիոլոգիական ցույց է տվել, որ էլի հայտնաբերվել է գործատուի կողմից մուտքի պահին ջերմաչափման ժամանակ եւ էլի ուղարկվել ատուն եւ էլի գործատուն փաստացի զերծ ամնացել այդ մեծ վտանգից, որ հնարավոր էր հարյուրավոր իր այլ աշխատակիցներ վարակվեին, եւ նորից այդ պատասխանատվությունը ավելի շատ պետք է հենց տնտեսվարող սուբյեկտներին, քան թե մեզ բոլորիս, իրանց գործունեությունը անդադար ապահովելու համար, եւ ես էլ ձերպես կոչեմ անում, որպեսզի հետեւեն բոլոր կանոններին եւ մենք կարողանանք այս կառավարելի ընթացքը հնարավորինս երկար պահել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, նաև ուզում եմ արձանագրել, որ ապրանքային շուկաներում, սննդամթերքի շուկայում մենք ունենք հուսալի վիճակ, գները որոշակի տատանումներից հետո ըստ էության վերադառնում են իրենց բնականոն նշաձողերին, բացի մի քանի ապրանքատեսակներից, մենք ապրանքային դեֆիցիտ չունենք եւ չենք ունենալու այս ընթացքում։ Վրաստանի եւ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ սերտ գործակցության արդյունքում այս պահին մեզ հաջողվել է լուծել Հայաստանից բնականոն արտահանումների խնդիրը, եւ ներմուծումները սկզբունքորեն պրոբլեմ չեն եղել, պարոն Անանյան, ճիշտ եմ չէ՞ արձանագրում մենք այսօրվա վիճակը,
Եվ մեր ներկայացուցիչը Վերին Լարսում արդեն լիարժեք անցել է աշխատանքի, թե դեռ մեկուսացման վիճակում է։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, անցել է լիարժեք իր պարտականությունների կատարմանը, թեև վերջի օրերին էլ պարտականությունները կատարել է հեռահար օժանդակողների միջոցով, արտգործնախարարության մեր գործընկերները իրեն շատ սերտ համագործակցություն են ցուցաբերել այդ հարցում։ Ամեն դեպքում ակտիվ մասնակցություն ունենում բոլոր պրոցեսը։ Արդեն կարանտինի մեջ չի, դուրս է եկել կարանտինից։ Դուրս է եկել, աշխատում է, այնտեղ մուտք գործել գնալու այդ բոլոր պրոցեդուրաները համաձայնեցված են։ Նաև Ռուսաստանում մեր դեսպանը գրավոր դիմել է Օսեցիայի ղեկավարությանը, խնդրելով աջակցություն, այսինքն բոլոր անհրաժեշտ այն փոխգործակցությունը, որ կա արտգործնախարարության եւ մեր 24-ի միջև վերին աստիճանի միասնական թիմային գաղափարով գնում ենք առաջ, նորմալ է։ Շատ լավ, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Վրաստանի եւ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին, մեր առաջադրած հարցերին արագարձագանքելու եւ լուծումներ տալու համար։ Հարգելի գործընկերներ, այժմ անցնենք կառավարության նիստի օրակարգին, օրակարգի նախագիծը ձեզ բաժանված է, նախագծի վերաբերյալ օրակարգի առաջարկություններ, խնդրեմ պարոն Պապիկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցը վերաբերում է 14-րդ հարցին օրակարգի, զեկուցող ֆինանսների նախարար Ատոն Ջանջուղազյան, մենք պայմանավորվածություն ունենք նախարարի հետ, եթե թույլ կտաք այսօր արկախենք այս նախագիծը մյուս նիստին ընդունելու։ Սա այն նախագիծն է, որի մասին առավոտյան խոսում ենք։ Այո, ես կոմ կլնեմ այդ տարբերակին, որովհետև հասկացա, որ այնուամենայնիվ չլուծված հարցեր կան։ Ֆինանսների նախարարություն, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն և քաղաքաշինության կոմիտեն են անմիջապես ներգրավված այս հարցի մեջ։ Կարևոր հարց է, հա, երևի ավելի ճիշտ կլինի ոչ թե միջանկյալ լուծում տալ, այլ այնպիսի լուծում տալ, որ եթե հասցնենք, երկարաժամկետ լինի։ Շատ լավ, եթե չեք առարկում, պարոնակ Ջանջուղազյան և Ուլարյան, ուրեմն թողանք մի շաբաթ։ Շնորհակալություն։ Այլ առաջարկություններ չկան, ըստ այդ օրակարգը դրվի, նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ նախագծի ընդունմանը, դեմ չունենք, նախագիծը ընդունված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ չզեկուցվող փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք զեկուցվող հարցերը, քննարկում ենք հարցամար 22-ը կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 13-րդ միջոցառումը հաստատելու մասին հարցը, զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյան, խնդրեմ Տիկին Բաթոյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 13-րդ միջոցառման նպատակն է օժանդակել կորոնավիրուսի տարածման հետևանքով գոյացած դժվարությունների արդյունքում սոցիալական խնդիրների առջև կանգնած սոցիալապես անապահով ընտանիքներին։ Միջոցառման շահառու են 20 թվականի ապրիլի դրությամբ ընտանեկան և սոցիալական նպաստների իրավունք ունեցող ընտանիքները, խոսքը շուրջ 85,000 ընտանիքի մասին է։ Աջակցությունը տրամադրվում է սույն միջոցառման երկրորդ կետով նախատեսված յուրաքանչյուր ընտանիքին իր նպաստի չափի 50%-ի չափով, որի 70% ընտանիքին տրամադրվում է կանխիկ վճարման ձևով ապրիլ ամսվա նպաստի վճարման հետ միասին, իսկ 30%-ը փոխանցվում է որպես բաժանորդի կողմից սպարվող էլեկտրական էներգիայի դիմաց վճար, իսկ շահառուի բաժանորդ չհանդիսանալու դեպքում գումարը տրամադրվում է շահառուին կանխիկ եղանակով։ Սույն միջոցառման երկրորդ և երրորդ ենթակետերով նախատեսված գումարը յուրաքանչյուր բաժանորդ հանդիսացող նպաստառու ընտանիքի անվան փոխանցվում է էլեկտրական էներգիա մատակարարող ընկերությանը։ Ընդ որում շահառուի պարտքի առկայության դեպքում այդ գումարն ուղղվում է բնակիչ բաժանորդի ունեցած պարտքի մարմանը, իսկ դրա բացակայության դեպքում ձևակերպվում որպես կանխավճար։ Պարոն վարչապետ, այստեղ խոսքը, ինչպես արդեն նշեցի, 85,000 շուրջ ընտանիքի մասին է, որի հատկացված լրացուցիչ միանվագ աջակցությունը կազմում է 1.2 միլիարդ դրամ։ Խնդրում եմ հաստատել։
Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, գիտեք անշուշտ, որ մեր միջոցառումների, հակաճգնաժամային միջոցառումների շրջանակում մենք միջև այս պահը անդրադարձ չենք ունեցել նպաստառու ընտանիքներին, եւ մենք կարծես սրանով համեն դեպս առաջին տպավորությամբ փակում ենք այն շղթան, շահառուների պոտենցիալ շրջանակը, և նպաստառու ընտանիքներին, ինչպես ասվեց, նպաստի մեկ ամսվա նպաստի կեսի չափով հատկացնում ենք աջակցություն, և ես կրկին ուզում եմ անդրադառնալ այն թեմային, որը շատ է քննարկվում վերջին շրջանում, ասվում է, որ մենք փաստորեն աջակցություն ցույց չենք տալիս չգրանցված օրավարձով աշխատողներին։ Ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք այսպիսով ելնում ենք այն կանխավարկածից, որ առնվազն օրավարձով աշխատողների 90 և ավելի տոկոսին, եթե ոչ 100 տոկոսին, հասնում ենք այս ծրագրով, գումարած մեր միջոցառումների 9-րդ ծրագրով և գումարած մեր միջոցառումների 7-րդ ծրագրով, որովհետև չհաշվառված աշխատող և 11-12-երրորդ ծրագրերով, որոնք նույնպես վերաբերվում են էլեկտրաէներգիայի և գազի բաժանորդներին, այսինքն օրավարձով աշխատողները, որպես այդպիսին որևէտեղ հաշվառված չեն, որպեսզի մենք նրանց կոնկրետ անուն ազգանուն հասցեական գտնենք, և դրա համար մենք նրանց գտնում ենք անուղակի 9-րդ ծրագրով երեխաների միջոցով, 13-րդ 11-12-13-րդ ծրագրով իրենց բաժանորդ լինելու հանգամանքի բերումով, և 7-րդ ծրագրով երեխայի սպասելու, ընտանիքի երեխայի սպասելու բերումով մեր կանխավարկածն այն է, որ օրավարձով աշխատողները այս 5 կատեգորիաներից որևէ մեկում, որոշ դեպքերում նույնիսկ երկուսում կարող են լինել. Բայց ես ուզում եմ ընդգծել նաև, որ ես մի քանի ժամանակ հատկացրի անձամբ կարդալու քաղաքացիների Facebook-յան էջին ուղված նամակները, և ես կարող եմ ասել, որ այս պայի դրությամբ մենք ունենք որոշակի մի քանի խումբ խնդիրներ։ Առաջինը, մարդիկ համատարած, եթե ոչ համատարած, շատ մեծ թվով մարդիկ չեն, որ իրենք տեղյակ չեն, որ իրենք հանդիսանում են այս կամ այն ծրագրի շահառու տեղեկացվածության պրոբլեմ ունեն, և սա կարծում եմ պետք է մեզ ազդակ լինի, որ մենք զանգվածային լրատվության միջոցներով, սոցիալական ցանցերով բավարար չափով չենք լուսաբանում, թե որ միջոցառումը կոնկրետ որ խմբին է վերաբերվում, և ինչ պետք է անի քաղաքացին այդ աջակցությունից օգտվելու համար, և ես կառավարության Հանրային կապերի և տեղեկատվության վարչության ՊՕԱԿ-ի տնօրենն է ներկա, ես ձեզ հանձնարարում եմ, որ շատ ակտիվոր են։ Էլի ասում եմ, հարգելի գործընկեր, այս թեմային մի քանի անգամ նախկինում անդրադարձել եմ տարբեր առիթով, եթե մենք մի հատ տեսանյութ ենք հրապարակում, որը ունենում է 50,000 կամ 100,000 դիտում կամ թեկուզ 200,000 դիտում, եթե մենք համարում ենք, որ դա լուսաբանել ենք, դա լուսաբանում չի, լուսաբանում ունենա, երբ որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի տեղյակ է, պոտենցիալ բոլոր շահառուները տեղյակ են, և մենք ունենք բոլոր հնարավորությունները յուրաքանչյուր մարդու մանրամասն իրազեկել, թե կառավարության որոշման հետ ինքը ինչպես է առնչվում, և որտեղ է, որ ինքը պետք է անի գործողություն ծրագրից օգտվելու համար, և որտեղ է, որ ինքը չպետք է անի գործողություն, այլ ծրագրից օգտվելու համար։ Մասնավորապես, էլեկտրաէներգիայի, գազի հետ կապված միջոցառումներում քաղաքացին ոչ մի գործողություն պետք է չանի։ Կառավարությունը արդեն իրենց գումարները կփոխանցի իրենց բաժանորդային հաշիվներին, և իրենց մոտ կձևավորվի, նրանք ովքեր նախկինում վճարել են, կձևավորվի կանխավճար։ Այսինքն բոլոր ծրագրերը պետք է մանրամասն, և այս ընթացքում ամենօրյա ռեժիմով լուսաբանվեն, ցույց տրվեն կոնկրետ օրինակներ, որպեսզի մարդիկ տեղեկացված լինեն, թե ինչա կատարվում։ Ես երեկոյան տասնյակ մարդկանց հղումներ եմ ուղարկել, իրենց օգնել եմ, որպեսզի իրենք անձամբ
մտնեն եւ գնան իրենց գործողությունները անեն, բայց այս ընթացքում նաեւ անձամբ պարզել եմ եւ համոզվել եմ, որ մեր մոդուլները ցավոք սրտի միշտ չի, որ բավարար չափով եւ ճշգրտությամբ աշխատում են։ Պարզա, որ մենք միջոցառում ենք ընդունում առավել եւս սոցիալական այս ծանր վիճակում 100 հազարավոր մարդիկ միանգամից բան են անում։ Մտնում են եւ փորձում են այնտեղ ստուգել, իրենք շահառու են եւ շահառու չէ, թե շահառու չեն։ Սա կանխատեսելի իրավիճակ է եւ երբ որ մենք որևէ ծրագիր գործարկում ենք, մեր տեղեկատվական տեխնոլոգիաների մեր մասնագետները պետք է նախապես այդ հաշվարկը անեն եւ կառուցեն համակարգեր այնպես, որ այդ համակարգերը աշխատանքի ընթացքում չխափանեն։ Մասնավորապես Տիկին Բաթուան 3 պրոբլեմ կար 9-րդ միջոցառման դիմումի այդ էլեկտրոնային մոդուլը հետ կապված։ Այդ խնդիրը լուծված է, թե լուծված չի։ Պարոն վարչապետ, 9-րդ միջոցառման սպասարկող տեղեկատվական համակարգը, ենթահամակարգը ստեղծվել է 4 օրում եւ ապրիլի 14-ին գործարկվելուց հետո 40 ժամվա ընթացքում ընդունել է 264801 դիմում, այսինքն եթե մենք ուղղակի բաժանում ենք րոպե, այսինքն րոպեում 110 դիմում, դրանցից 70874-ը հաջողությամբ ընդունվել, այսինքն մարդիկ ճիշտ են լրացրել տվյալները, իսկ 112000-ը տվյալների սխալ լրացման պատճառով խնդիրներ են եղել։ Մենք հնդացս նաև թեթևացրել ենք, փորձել ենք հասկանալ որտեղ է խնդիրը, մարդիկ տարբեր պատճառներ կան, մարդիկ ուղղակի չգիտեն ինչպես լրացնել, թեև մենք նաև ուղեցույցն ենք մշակել եւ հրապարակել, ինչպես նշեցիք, դա 11 կետից բաղկացած ուղեցույց է, SMS-ի միջոցով միանգամից գալիս է կոդը եւ իրենք պետք է լրացնեն։ Այստեղ նաև խնդիր կա տարբեր բազաների հետ համեմատելու, այս հարցը 3 որոշակի հատվածով լուծել ենք, հիմա նորից լուծում ենք եւ հիմա առանձին խմբով նաեւ աշխատում ենք մերժված դիմումները վերլուծելու եւ հասկանալու, թե որոնք են դրանց պատճառները, բայց ինչպես արդեն նշեցի, դրանք տվյալների ճշգրտության պատճառ են, այսինքն ճիշտ լրացնելու։ Այս ուղղությամբ մենք բոլոր տեղեկատվական հարթակները օգտագործում ենք, իհարկե դա երբեք ավելորդ չի լրացուցիչ անգամ օգտագործել, բայց անընդհատ հարցազրույցներ տալիս ենք, հեռախոսակապով մարդկանց աջակցում ենք դա լրացնել եւ նաեւ այսօր արդեն լրացուցիչ եւս մեկ խումբ ենք ձևավորելու, որը ուղղակի կոգնի մարդկանց հեռախոսով աջակցելու, թե որը ինչ պիտի լրացնի։ Կան քաղաքացիներ, որ շատ պարզ տեղեկատվության կարիք ունեն, իհարկե, օրինակ ինչ է ՀՑՀ-ն, սոցիալական քարտը եւ այլն, այս ուղությամբ եւս հնարավորինս պարզ ու մատչելի ներկայացնում։ Դե տեսնում եք, այդ նշանակում է, որ մեր լրատվական համակարգը չի աշխատում։ Եթե այդ ՀՑՀ կոչվածը սկզբունքային նշանակություն ունի նրանով, նրանում մարդը կարողանա ճիշտ լրացնել դիմումը, թե չէ, ամենք հիմա օրինակ ասենք կներեք, բայց ես չգիտեմ ՀՑՀ-ն ինչա, մյդ ասեք ՀՑՀ-ն ինչա։ Այսինք ներկաներից ով համոզված եք, որ ես ասում եմ, ես չգիտեմ ՀՑՀ-ն ինչա։ Եվ եթե մենք միջոցառում ենք անում, որովհետեւ ՀՑՀ-ի բացվածքը իմանալը սկզբունքային կարևոր է, ուրեմն մեր պետք է ուրիշ բանով չզբաղվենք, տեղեկատվության պոակ, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի իմանա ՀՑՀ-ն ինչա, ՀՎՀ-ն ինչա, մյուսն ինչա, մյուսն ինչա։ Այսինքն 100000 մարդ պետք է զանգի, դուք 100000 մարդու պետք է ասեք, գիտեք ինչ, չէ, մենք ուղեցույցում նախ նշել ենք, այսինքն այդ դաշտերը, որտեղ որ կայքը մտնում են լրացնելու, այդտեղ կա, բացի այդ տարածել ենք առանձին հրապարակումներ, ինչ է ՀՑՀ-ն եւ այլն, բայց մենք հիմա նաեւ քննարկում ենք ուղղակի։ Եթե շահառուն չգիտի դա ինչա, ուրեմն նշանակում է դա չեն կարել այնպես, որ ինքը իմանա։ Այդ է նույն պատմությունն է, որ այն ինչի մասին էր, օնլայն բանկինգի կամ չգիտեմ մյուս տեխնոլոգիաներից օգտվելու, որ ես էլի այս դահլիճում մի քանի անգամ առիթ ունեցել եմ դրան անդրադառնալ։ Ասում ենք, հա, արել ենք, հոլովակ ենք արել, դրել ենք Facebook-յան էջում 7300 հոգի էլ նայել, 125 հատ էլ լայք ունի։ Մենք արել ենք, մեր գործը այդ չի, որ ուղղակի անենք
բան կատարողական ստորագրենք դնենք, այնտեղ մեր գործն էնա, որ մարդուն անհրաժեշտ տեղեկատվությունը հասնի մարդուն, մարդուն անհրաժեշտ գումարը հասնի մարդուն, մարդուն անհրաժեշտ աջակցությունը հասնի մարդուն։ Իսկ մենք այսօր միջոցառումները ընդունել ենք, ասել ենք, որ մենք քաղաքացի ձեզ SSSS պարագաներում օգնում ենք, բայց մենք այսօր խնդիր ունենք այդ օգնությունը ժամանակին եւ արդյունավետ տեղ հասնելու գործում։ Եվ հետևաբար բոլոր ուժերը պետք է կենտրոնանան տեղեկատվական համակարգը, սոցիալական ապահովության համակարգը, տեխնոլոգիական համակարգը, ամբողջ ուժերը պետք է դրվեն դրա վրա, որ կարևոր է, որ այդ աջակցությունը այս իրավիճակում րոպե առաջ հասնի մարդուն։ Եվ մենք արդեն հիմա արդեն ստիպված ենք հրապարակային սա քննարկել, աշխատանքային ռեժիմով արդեն 5-6 անգամ քննարկել ենք այս հարցը։ Պարոն Գրիգորյան, ես էլի կրկնում եմ, ամեն օր 2 ժամը 1 անձամ դուք ստուգեք, ոնց է աշխատում համակարգը, ինչ է արվում այս հանձնարարականները կատարելու ուղղությամբ։ Այսինքն այդ օգնությունը մենք չենք որոշում ընդունում, որ ուղի եթերում ասենք, վայ, որոշում ընդունեցինք, մարդկանց օգնեցինք։ Դա նրա համար է, որ այդ օգնությունը գնա մարդկանց տեղ հասնի րոպե առաջ։ Եվ հետևաբար ամբողջ պետական համակարգը պետք է ծառայի այդ նպատակին, որ օգնությունը մարդուն տեղ հասնի րոպե առաջ։ Պարզա խնդիրը։ Եթե խնդրեմ, խնդիրը պարզ է, պարոն վարչապետ, ուղղակի զուտ հավելեմ, որ նաև ձեր ուղարկած նամակները, որ նաև forward դեկանում, փաստում են այն մասին, որ եթե մարդը կարողանում է նաև իր ՀՎՀ-ն ուղարկել վարչապետի էլեկտրոնային փոստին, եթե շատ ցանկանա, ապա նաև կկարողանա դա լրացնել, այսինքն ես նամակներ եմ ստանում, որոնք որ դուք եք ուղարկում, որտեղ մարդիկ ձեզ խնդրում են դա անել, այսինքն այդ տեղեկատվությունը միանշանակ չի, որ հասանելի չի, մարդիկ պարզապես շատ հաճախ կարդում են եւ չեն ուզում նաև ընկալել, որ իրենք կամ շահառու չեն, կամ պարզապես լրացուցիչ աշխատանք կանելու, միանշանակ ընդունում եք ձեր դրված խնդիրները եւ լրացուցիչ ռեսուրսներ կներգրավենք այդ խնդիրը լուծելու համար։ Շնորհակալ եմ։ Իսկ մեր 8-րդ միջոցառման շրջանակում էս պայն արդեն քանի մարդա, որ գումարը եթե նույնիսկ չի ստացել, կարողա ցանկացած պայի գնալ եւ ստանալ բանկից։ 9-ի մասով էլ ասեմ, հետո անցնեմ 8-ին, 9-ի մասով այսօր արդեն կփոխանցենք 20,000 երեխայի գումար, այսինքն վաղը կլինի առաջին վճարում էին ներորդ ծրագրով, և դրանից հետո ամեն դիմումից հետո 3 օրվա ընթացքում, երբ որ հաստատի, դա կունենա 8-րդ ծրագրով 44,698 անձի փոխանցված է գումարները, դա կազմում է 3,064,000,000, դրանք հասանելի են բանկում։ Ես նշեմ, որ դրական որոշումը կայացնելուց հետո, երբ ավտոմատ կայացում է, այս մասին նաև SMS է գնում քաղաքացում, բայց դա արդեն երբ վերջնական ինֆո հաստատումը կլինի, այդ իմաստով պետք է նաև քաղաքացիները ուշադիր լինեն, բայց այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական քարտի համարներն են ուղարկել, նրանք արդեն ստացել են այս գումարը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ օրինակ 9-րդ, 8-րդ միջոցառումներով եւ նաեւ 4-ով, 6-ով, 7-ով հնարավոր է, որ համակարգը մերժի իրանց այն պատճառով, որ իրենց տվյալները դեռ ներբեռնված չեն։ Այսինքն հնարավոր է, որ օրինակ քաղաքացին ունի 3 երեխա անչափահաս, ինքը չի աշխատում, այսինքն ամուսիններով չեն աշխատում կամ միայնակ մայր է, եւ այս պահին եթե համակարգը մերժում է, այդ նշանակում է, որ դեռևս իր տվյալները չեն ներբեռնված համակարգի մեջ։ 4-րդի եւ 7-րդի դեպքում դիմումի խնդիր չկա մերժման, քաղաքացին կարող է իր անունը չգտնել պարզապես, սա նշանակում է, որ այո, դեռ լրացված չի ցանկը, եւ այստեղ մենք լրացուցիչ ցանկերի կարիք ունենք, որոնք պիտի ստանանք ու լրացնենք։ Իսկ 8-ի եւ 9-ի դեպքում դա այո, կարող է տեխնիկական լինել, այսինքն
կարող է 5%-ը տեխնիկական խնդիր է, 5%-ը բազաների հետ կապված անճշտություն կարող է լինել եւ 90%-ը պարզապես սխալ լրացնելու։ Բայց ես հավելեմ, որ մերժված դիմումները եւս մենք քննարկելու ենք, այսինքն գտնելու ենք դրանց պատճառը, հետադարձ հեռախոսահամարներով կապվելու ենք քաղաքացիների հետ եւ բոլոր այն դեպքերում, որոնք դրանք ուղղակի տեխնիկական խնդիր կլինեն, դրանք բնականաբար կվերականգնվեն։ Այսինքն մենք կարողանանք երաշխավորել, եթե մարդը մեր սահմանած կանոն ներով շահառու է, ինքը եթե ոչ այսօր, այո, անպայման, վաղը չէ մյուս օրը կստանա այդ գումարը անպայման, այո, եթե համապատասխանում է ծրագրերի չափանիշին։ Շատ լավ, եւ հիմա քանի որ այլ նախագծեր ունենք, ես կարծում եմ, որ մենք այս փուլում պետք է ըստ էության մեր օրակարգը մի քիչ փոխենք, մենք անընդհատ նոր ծրագրեր իհարկե քննարկում ենք, ինչը ոչ չի, բայց այս փուլում մենք պետք է կենտրոնանանք մեր արդեն իսկ ընդունված ծրագրերի, ծրագրերը արդյունավետորեն ավարտելուն, այսինքն ամբողջությամբ կենտրոնանանք մեր տեխնիկական խնդիրները լուծելու, շահառուների շրջանակի պարզման հետ կապված խնդիրներ եւ գումարները արդեն կոնկրետ մարդկանց հասնելու խնդիրը լուծելու, այսինքն այս փուլում մեր որոշումներով ամբողջ գումարը տեղաբաշխենք, հասանելի դարձնենք մարդկանց եւ նոր միայն դրանից հետո նոր միջոցառումներ ընդգրկենք։ Ընդ որում հիմա ես նաեւ նկատում եմ, որ այսպիսի մի խնդիր, որ ընդունված միջոցառումների համատեքստում կան մարդիկ, ովքեր գտնվում են, այսպես ասած, եզրային վիճակում, այսինքն մենք որոշակի շրջանակ ենք սահմանել, թե ովքեր են շահառու, եւ կան մարդիկ, ովքեր եզրային վիճակում են, այսօր ձեզ մի քանի այդպիսի նամակներ ուղարկել եմ, ես կարծում եմ, այս փուլում միևնույնն է, այս խնդիրները կհաշվառենք, դեռևս չենք անդրադառնա, այն բոլոր շահառուները, ովքեր այսօր դեյուրե շահառու են, մենք նրանց կապահովենք, տեղ կհասցնենք իրենց օգնությունը եւ սրանից հետո կանդրադառնանք, գուցե հնդացած նաեւ անդրադառնանք ծրագրերը, այսպես ասել, լավարկելու օրակարգին եւ օրակարգում այդպիսի հարց այսօր մենք ունենք։ Խնդրեմ, պան Գրիգորյան։ Այո, պան վարչապետ, իրոք ճիշտ եք նկատում, բազա ներկա, որոնք հասունանում են, եւ եթե այսօր շահառուն ինքը իրան չի գտնում այդ բազայում, դա չի նշանակում, որ ինքը տեղ չի լինի, մասնավորապես 4-7 միջոցառումներում, որը դիմում չի ենթադրում, 8-ույնն է, ես կարծում եմ ամեն դեպքում դիմումով կնույնականացնի, բայց ես կարծում եմ, այս 13 միջոցառումը, եթե համարենք 13 գործիք, թե ձեր ասած սահմանային շահառուներին, թե նաև ոլորտային ճշգրտումները, արդեն բավարար գործիքակազմա, որպեսզի անենք ու կարծում եմ հենց այդպես էլ կվարվենք, ու ես համաձայն եմ ձեզ հետ, որ այսօր եթե մենք կենտրոնանանք իմպլեմենտացիոն պրոցեսների վրա, բայց միայն սոցիալականով, որովհետև կարծես թե տնտեսականում մնում է պայմանների ճշգրտման վրա կենտրոնանանք, որովհետև այնտեղ Փառքաստծո իմպլեմենտացիաները կարծես թե լիարժեք իրականացվում է։ Սոցիալականում այս փուլում բերեք մի պահ իրոք կարճ բան վերցնենք, դաթար վերցնենք, որպեսզի տեխնիկայի, այսինքն գործառնական խնդիրները լուծենք, որոնք իրոք դուք ճիշտ եք նկատում կան, բայց այդ խնդիրները լուծելուց հետո ցանկացած շահառու 3 ժամվա ընթացքում կդառնա արդեն իրոք փաստացի շահառու գումարով 3 ժամվա։ Ես կարծում եմ հիմա դրա շուրջ որ մոբիլիզացվենք, խնդրի չենք ունենա այլևս։ Եվ մի բան էլ ասեմ, պարոն վարչապետ, ես կարծում եմ այնուամենայնիվ այս 13 գործիքը միայն այսօրվա գործիքներ չեն, ոնց որ թե իրանց տրամաբանությունը ճիշտ է կառուցված, իրանք մեզ ապագայում պետք են գալու։ Ես կարծում եմ, որ մենք ապագայում այս սոցիալական միջոցառումներ կանենք օգտվելով այս գործիքներից։ Շնորհակալ եմ։ Շատ կարևոր մի փաստ եմ ուզում ուղղակի, որպեսզի տեղյակ լինեք, այսօր մենք ծրագրերի իրականացման համատեքստում մի շարք բարդությունների բախվեցինք եւ հնդացած լուծում ենք խնդիրներ, որոնք երկարաժամկետ առումով կարևոր են, մասնավորապես մի շարք բազաների թվայնացումը, անձանց նույնականացման համակարգերի թվայնացումը, որը այսօր բավականին մեծ ծավալով արվում է, եւ դա աշխատանք է, որ մի անգամ պետք է արվի, եւ դրանից հետո արդեն այդ գործիքը մշտապես կլինի մեր ձեռքի տակ, մասնավորապես
երեխա ծնողներ նույնական 9-րդ միջոցառման մեջ, որ դժվար տրվեց մեկնարկը, ամենամեծ խնդիրներն էր, որ մենք չունեինք երեխային ծնողների հետ նույնականացման, եւ այո, 4-րդ միջոցառման երեխային ծնողների հետ նույնականացման լիարժեք համակարգ չունենք։ Մինչև 6 տարեկան երեխաներին ունենք, նրանց բարձր տարիքով երեխաներին չունենք, եւ հիմա մեծ թափով դա իրականացվում է, թվայնացվում է, եւ նաեւ դա հարակից աշխատանք է, որ երկարաժամկետ շատ օգտակար է լինելու։ Լավ չի, որ մինչև հիմա չեն կարել այդ աշխատանքը, բայց լավա, որ գոնե հիմա կարողանում ենք անել դա, մի քիչ ձգձգումները նաեւ դրա հետ են կապված։ Խնդրեմ տիկին բա Թույլ տվեք ավելացնել, պարոն վարչապետ, որ այն տվյալները, որոնց հետ մենք հիմա աշխատում ենք, սրանք երբևէ աշխատանք և սոցիալական հարցերի նախարարության տիրույթում չեն եղել, այսինքն մենք հավաքագրման անհրաժեշտություն չենք եղել, և ընդհանրապես որևէ կառույց իրար հետ համադրված չի եղել մասանները, և սա մեկ ամսվա և նույնիսկ գուցե մեկ տարվա աշխատանք չէ, այլ մի քիչ շատ ֆանտաստիկայի ժանրից է, այնպես որ այն աշխատանքը, որը մենք հիմա անում ենք, դա շատ ավելի վաղուց պետք է արված լիներ, բայց այնուամենայնիվ սա կարծում եմ, որ կարևոր բազա է մեզ համար հետագայում համապարփակ տեղեկատվություն ունենալու համար, որովհետև մենք շատ լուրջ խնդիր ունենք նաև քաղաքացիների հաշվառման հետ կապված, այսինքն պետական ռեգիստրում, իր բնակության վայրում հաշվառվելու եւ այլն, այսինքն այն ամբողջ տեղեկատվությունը, որը այս ծրագրերի շրջանակում մենք հիմա հավաքագրում ենք եւ համադրում, դրանք ամբողջությամբ նոր աշխատանք է։ Շնորհակալ եմ այս ամենի համար, եւս մեկ անգամի ցույց դրեց թվայնացման կարեւորությունը եւ ի ցույց տվեց, որ ցավոք սրտի չնայած շատ երկար տարիներ մենք թվայնացման վրա ծախսել ենք շատ մեծ գումարներ, բայց թվայնացման հետ կապված մենք մեծ խնդիրներ ունենք և ցավոք մենք մեր լավագույն ցանկություններից շատ հետ ենք մնում թվայնացման ոլորտի, սա առանձին թեմա է, որը մենք առանձին կքննարկենք, բայց եկեք արձանագրենք, որ մենք ցավոք այս ընթացքում թվայնացման ոլորտում չենք կարողացել մեծ հարցեր լուծել։ Շատ լավ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության մի շարք որոշումներում լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյան, խնդրեմ տիկին Բաթոյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս որոշմամբ մենք ընդարձակում ենք 8-րդ և 9-րդ միջոցառումների շահառուների շրջանակը, մասնավորապես 8-րդ միջոցառմամբ, որտեղ ամրագրել ենք դժվար ոլորտները, մենք ավելացնում ենք ցամաքային տրանսպորտի գործունեությունը, խոսքը երթուղային տրանսպորտի մասին է, նախադպրոցական կրթությունը, մասնավոր մանկապարտեզներ, սպորտի բնագավառում գործունեությունը, սպորտային ակումբներ, լողավազաններ եւ զվարճությունների եւ հանգստի կազմակերպման այլ գործունեություն։ Այսինքն այս ոլորտներում աշխատող գրանցված աշխատողները եւս կարող են ֆիզիկական անձինք դիմել 8-րդ ծրագրի համար։ Եվ մյուս կետով մենք նաև ընդարձակում ենք, ինչպես արդեն նշեցի, 9-րդ միջոցառման շրջանակը, որտեղ սահմանում ենք, որ ընտանիքը միջոցառման շահառու կարող է հանդիսանալ նաև այն դեպքում, երբ գրանցված աշխատանք ունեցող ծնողը 2020 թվականի մարտի 12 դրությամբ գտնվել է մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդում։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, կարևոր փոփոխություններ են, հարցեր մի հատ էլ կրկնենք էլ, ուրեմն 9-րդ միջոցառման շահառու են նաև այն ընտանիքները, որտեղ մայրը գտնվում է մինչև 3 տարեկան երեխայի ամսի 12-ի դրությամբ, հա, մարտի 12-ի դրությամբ գտնվել է մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդում 8-րդ միջոցառման շահառու են դառնում ցամաքային տրանսպորտի ոլորտում աշխատողները, մարզասրահներում աշխատողները և մասնավոր մանկապարտեզներում աշխատողները և զվարճությունների և հանգստի կազմակերպման այլ գործունեություն։ Այդ վերնագրի տակ որ ձեռնարկություններն եք նկատի առնում։ Սրճարաններ, այսինքն էլի մանկական զարգացման կենտրոններ կարող են լինել,
Պարոն Սարգսյան, բանունեիք ասելու այդտեղ կոնկրետ որ ոլորտն է, որովհետև դա մի քիչ բան է հնչում, զվարճություններ եւ բան։ Պարոն Վարչապետ, այդ ոլորտը իր մեջ ներառում է էքստրեմալ ቱրիզմի ոլորտը, ինչպես նաեւ բիլիարդ, սեղանի թենիս, բոլինգ նմանատիպ խաղերի կազմակերպումները, որոնք այսօրին չեն աշխատում։ Եվ պարոն Վարչապետ, ձեր թույլտվությունը կխնդրեի, որպեսզի միջև ստորագրումը դրասնենք նաև տնտեսական գործունեության տեսակների դասակարգիչները նշված ոլորտների, որ տնտեսվարող սուբյեկտների համար ավելի պարզ և մաչելի լիներ, որովհետև մենք ստանում ենք ազդակներ, որ օրինակ հյուրանոցը իր տնտեսական գործունեության դասակարգիչը սխալել, լրացրել հարկային հաշվետվությամբ, և հիմա չի կարողանում հանդիսանալ մեր շահերը, մենք հիմա իրենց առաջարկում ենք խմբագրել իրենց նախկին հարկային հաշվետվությունները, որից հետո մեր կողմից ստուգման արդյունքում իրենք կներառվեն ցուցակի մեջ։ Պարոն Անանյան, ի՞նչ կարծիքի եք։ Աշխատել ենք, աշխատանքային կարգով քննարկել ենք, շատ ավելի ճշգրիտ կլինի, որ գործունեության տեսակները, որոնք լրացուցիչ դառնում են շահառու, դասակարգիչները նշված լինեն, որովհետև եթե դասակարգիչները նշված չեն, նշանակում է, որ մենք պետք է ուղղակի բանակցությունների միջոցով որոշենք կամ համոզվենք ինքը այդ ոլորտում է գործում, թե չէ։ Ըստ էության, ոլորտի դասակարգումը մենք հարգվճարողներին ենք միշտ թողել և հարգվճարողների կողմից իրենց գործունեության իդենտիֆիկացումը համարում ենք առաջնային այս պահին, այսինքն հիմնվում ենք իրենց կողմից հայտարարագրված տեղեկատվության վրա։ Հիմա այս հակաճգնաժամային պրոցեսների համատեքստում մենք ինչ ենք արձանագրում եւս մեկ անգամ, թե ինչքան կարեւոր է գործունեության տեսակը ճիշտ հայտարարագրելը, թե ինչքան կարեւոր է գրանցված աշխատող լինելը, թե ինչքան կարևոր է աշխատավարձը ճիշտ հայտարարագրելը, թե ինչքան կարևոր է հարկային պարտավորությունները ժամանակին կատարելը։ Այսինքն հիմա բոլոր այն ձեռնարկությունները եւ անձինք, ովքեր այս կանոնները չեն պահել, հիմա նրանք այս իրավիճակում այս աջակցության փաթեթներից օգտվելու իմաստով կանգնում են լուրջ բարդությունների առաջ։ Խնդրեմ, պարոն Անանյան։ Մենք այսօր շատ-շատ դեպքեր կան, որ հարգվճարողները ճշտում են իրենց հաշվարկները և գրում են արդեն լուրջ են մոտենում այդ գործին և գրում են իրական այն գործունեության տեսակի դասակարգիչները, որոնք որ իրականում իրենք զբաղվում են այդ գործունեությամբ։ Մենք հիմա գույքագրում ենք, պարոն վարչապետ, ըստ միջոցառումների իրենց հաշվառում ենք և հնարավոր է, որ մենք ինչ-որ մի պահի վերադառնանք և այս միջոցառումների համապատասխան որոշումներում կարող է փոփոխությունների կարիք ունենանք, որովհետև շատ դեպքերում մենք գրում ենք, օրինակ, ապրիլի 1-ի դրությամբ հանդիսացել են այսինչ գործունեություն իրականացնող, բայց հետո ապրիլի 1-ից հետո իրանք ճշտված հաշվարկով մեզ ասում են, որ իրականում մենք այդ գործունեության ոլորտում են գործունեություն իրականացրել, բայց սխալ ենք լրացրած եղել մեր գործունեության դասակարգիչը։ Մենք այդտեղ պետք է երևի որոշում կայացնենք և մի քիչ փոփոխություններ անենք, որպեսզի շահառումների ցանկը կարողանանք համալրենք նորից։ Շատ լավ, սա այն դեպքն է, որ ասում են չկա չարիք առանց բարիքի, էլի։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, այստեղ մի հարց կա, որին մենք պիտի ուշադիր լինենք, քանի որ մենք post-factum օգտագործում ենք 2019 թվականի ընթացքում հարկվճարողների կողմից ներկայացված հայտարարագրերում իրենց գործունեության վերաբերյալ հայտարարությունը, հույս ունենք կամ հավատում ենք, որ կազմակերպությունները չունենալով այլ շահագրգռվածություն, իրենց գործունեությունը որքան հնարավոր է ճիշտ հայտարարել են և ինքնահայտարարագրման հիման վրա իրենց դարձրել ենք մեր ծրագրի շահառու։ Դա նույնն է նաև երրորդ միջոցառման դեպքում, որում ես հարցում եմ զեկուցելու կասեմ։ Հիմա երբ որ մենք ասում ենք, որ եթե դու հանկարծ անցյալում գտնում ես, որ ճիշտ չես հայտարարած եղել, գնա փոխի քո գործունեության տեսակի հայտարարագրումը, չի բացառվում, որ կազմակերպությունը շահառու դառնալու համար հիմա արդեն սխալ հայտարարի։ Այստեղ պրոբլեմ կա։ Ես ուզում եմ այդ խնդիրը հնչեցնել, մեկ օրինակ բերեմ։ Հիմա ես առաջարկելու եմ, որ շինարարությունը դառնա այն ոլորտներից մեկը, որին մենք աջակցում ենք։ Դա F բաժինն է, տնտեսական գործունեության դասակարգչի, և հստակ է, այսինքն թվով 610 կազմակերպություններ անցյալ տարվա հայտարարագրերի հիման վրա այն շրջանակն են, ովքեր կդառնան շահառու։ Մյուս կողմից շինարարության նախագծումը առանձին տեսակ գործունեություն է և 72 ծածկագրով է գնում, նա չի մտնում շահառուների մեջ։
Հիմա եթե շինարարության նախագծմամբ զբաղվող կազմակերպությունը վաղագահ հարկային մարմնին իր հայտարարագիրը փոխի, ասի ես շինարարության ոլորտին առնչվող ծառայություն եմ մատուցում, կհայտնվի եֆի տակ իր հայտարարությամբ ու կդառնա շահառու։ Մենք էլ ստուգելու որևէ գործիք չունենք։ Այստեղ մենք մտածելու բան ունենք, եւ եթե մենք թույլ ենք տալիս, որ ինքնահայտարարագրմամբ 2019 թվականին վերաբերող իր գործունեությունը փոխի, նա կարող է հանկարծ մեր համար առաջացնի այս դժվարությունները, կամ մենք պիտի միաժամանակ լավ պատկերացնենք, թե ինչպիսի հսկողական մոնիտորինգի գործառույթ ենք իրականացնում, որ դա թույլ չտանք ամենայն հարգանքով վերաբերելու բոլորին, այսինքն հնարավոր է նաև իրականում սխալ թույլ տված լինի մարդը և ճիշտ փոփոխություն կատարի, բայց չպետք է թույլ տանք, որ սողանց բացենք, հիմա էլ ընկնենք հետևից, որ նրանք, ովքեր չպետք է լինեին շահառու, դա իրենք իրենց դարձնեն շահառու։ Շատ լավ, ձեր ասածն են դեպքն է, որ ունք սարքելու տեղը կարող է աչքը հանենք, հա։ Խնդրեմ, պան ջանջուղի, հա, այդ էիք ուզում ասեք, շատ լավ, Տիկին Բաթյանի վերջ այդ ՀՎՀ-ն ինչ էր, հարկ վճարողի համար, հա։ Պարոն վարչապետ, ՀՑՀ-ն 2003 թվականից ՀՎՀ-ն, լմիրոպես ՀՑՀ-ին, հա, պարոն Անանյանին պիտի հարցնեմ։ Հիմի այս ՀՑՀ-ն ինչն էր, հանրային ծառայության համարանիշ է, այդ սոցկարտի համարն է։ Այո, որը պարտադիր է քաղաքացիների համար 2003 թվականից, որովհետև առանց այդ համարանիշի որևէ գործարք աշխատանքին ընդունվելու ցանկացած գործարք չեն կարող իրականացնել, եւ շատերը իրականում ունեն այն, պարզապես չգիտեն, որ ունեն։ Սիրելի բազմաթիվ հայրենակիցներ, ովքեր նամակ են գրել ինձ այդ թեմայով, ուրեմն հանրային ծառայության համարանիշը սոցիալական քարտի համարն է, ոչ մի բարդ բան, ՀՎՀ-ն էլ հարկ վճարողի համարանիշն է, որով նույնականացնում ենք հարկ վճարողին, այսինքն բացի ՍՊ-ի անունից, գրանցման վկայականի համարից, մենք նույնականացման հարկային առումով մի բան ունենք, կարևոր է, այսինքն ռեգիստրի համար, անձնագրի համար, դրանք ուրիշ են, հարկ վճարողի համարանիշ, որով պետական եկամուտների կոմիտեն նույնականացնում է հարկ վճարող անձին, անկախ նրանից ֆիզիկական է թե իրավաբանական է։ Այո, այս հարցն էլ պարզ է, հիմա ապահովեք, որ 3 միլիոն դիտում ունեն այս հայտարարությունը։ Շատ լավ, համեցեք, պարոն։ Հա, պարոն Սարգսյան, բայց հարցը մնաց, պարոն Խաչատրյանը ճիշտ ասում, եթե մենք ստեղ հիմա դասակարգիչներ դնենք, ավելի մեծ պրոբլեմ կարող ունենանք։ Ճիշտ է, այդ բան, երկու ասացվածքների հակամարտություն է, պարոն Անանյան, հիմա չկա չարիք առանց բարիքի, թե ունք սարքելու տեղը աչքն էլ հանում ենք, խնդրեմ։ Պարոն վարչապետ, մենք դեռ, ով որ ճշտված հաշվարկա ներկայացրել, դեռ այդ անձինք չեն կարող ներառվել շահառուների ցանկում, դրա վերաբերյալ մենք առանձին պետք է որոշում փոխենք, և որոշումներում պետք է դա նախատեսենք, քանի դեռ նախատեսած չի, իրենք չեն կարող դառնալ շահառու, ես դա էի ասում, որ հիմա պարոն Սարգսյանի առաջարկն ինչ, այսինքն այդ որ բանը գրելու ենք, դասակարգչի չգրել ենք, post factum է դա աշխատելու, հա, այսինքն բա սա ուղղակի այս պահին, որ մենք նոր շահառուների ցանկ ենք ներառում, այդ նոր շահառուների ցանկի դասակարգիչներն էր առաջարկում, որ ճշգրիտ լիներ, սա էր ասում։ Չէ, բայց պարոն Խաչատրյանն էլ էտ ասում, շատ լավ, գրեցինք այդ դասակարգիչը, մարդը ոնց որ դուք ասում եք, կգա, կինքնա հայտարարագրամ, կփոխի իր դասակարգիչը և կհարմարվի որոշմանը, մենք էլ ստուգման բան չունենք, ոնց ենք լուծելու, խնդրեմ պարոն Սարգսյան։ Պարոն վարչապետ, բոլոր նրանք, ովքեր իրենց անցյալի գործունեության դասակարգիչը կփոխեն, բոլոր սուբյեկտերին հաթաթ կնայենք, օրինակ դեպքա, երբ հյուրանոց կա, վրեն մեծ տառերով գրած է հոթել, բայց իր տնտեսական գործունեության դասակարգիչը գրված է առողջապահության բնագավառում այլ ծառայություն, այսինքն ակնհայտ է, որ ինքը սխալագրել, կամ հանրային ռեստորան կա, որը հանրային, բայց կարող է առողջապահության ոլորտում այլ ծառայություն է մատուցում, ինչ գիտեք, դա 100%-ն է լրացրել, կարա որոշակի տոկոսով լրացնի հյուրանոց, որոշակի տոկոսով այլ ծառայություն, ունենք հանրային սննդի ոլորտում գործող օբյեկտ, որը շրջանառության հարկի այդ ռեժիմում աշխատում, 4-6% դրույքաչափով շրջանառության հարկ է տվել որպես հանրային սննդի կազմակերպում, բայց դասակարգչը այլ է գրել, այսինքն այստեղ ակնհայտ է, որ ինքը հանրային սննդի ծառայություն է մատուցում։ Խնդրեմ, պարոն Անանյան, մի պարզ լուծում, եկեք ուղղակի առաջարկեմ, որ գրենք այսօրվա կառավարության որոշման մեջ, որ այն հարկ վճարողները, որոնք
Ապրիլի 15-ի, այսինքն 3-վա դրությամբ ներկայացված հաշվարկ հաշվետվություններում գործնեության տեսակը այդպիսին են ներկայացրել։ Ու դրանով հարցը լուծվում է։ Պարոն Գրիգորյան, լուծվում է հարցը դրանով։ Ֆրագմենտի իմաստով այո, բայց ես այլի ուզում եմ, որպեսզի մենք լուծենք ֆունդամենտալ ու բոլոր միջոցառումներին նույն սկզբունքով գնանք, կամ մենք պետքա բոլոր տեղերում անցնենք դասակարգիչների կանոնի, կամ պետք է թողենք որոշում կայացնողների վրա այդ խնդիրը հաշվի առնելով, որ ինքը այսօր ճշգրտված հերթական բազան չի, այսինքն չունենք դասակարգիչների։ Դասակարգիչ չեն գրել միջև հիմա, ոնց ենք նույնականը։ Որոշում կայացնողն է այդ պատասխանատվությունը կրում։ Հա, տնտեսական բլոկին է։ Տնտեսական բլոկին տեսաբերաբար։ Ֆիզիկականից ինչն է պրոբլեմը, որ հենց որոշում կայացնողն է պատասխանատվություն կրում, մի դեպքում դրանք բանկերն են, մյուս դեպքում ներդրումների աջակցության կենտրոնն է, մյուս երրորդ դեպքում պետեկամուտների կոմիտեն է, չնայած այնտեղ ավելի 2-ից 50 աշխատողի ցուցանիշը այդ հարցը չի առաջացնում։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարզաբանում, պարոն վարչապետ, իրականում մենք դասակարգիչն ենք օգտագործում, որովհետև երբ որ մենք դիմում ենք ՊԵԿ, դիմողը դիմեց մեզ, ասեց «ես ոլորտում գործում եմ»։ Մենք երբ որ ուղարկում ենք ՊԵԿ-ը ինքը մեզ հաստատի նրա բարվոք հարկային պատմության վերաբերյալ տեղեկությունը, ՊԵԿ-ը մեզ միանգամից պատասխանում է այն դասակարգչի բաժնով, որը որ իր մոտ կա անցյալից ստացված հաշվետվությունը։ Այսինքն մենք առաջնորդվում ենք դասակարգչով։ Բայց եթե մենք հիմա ասենք գնա ինքդ փոխի քո նախկին հայտարարությունը, դասակարգչում քո բաժինը վերախմբագրի, այդ դեպքում ռիսկեր են առաջանում, որ կարող է կազմակերպությունների մի մասի մտքով շահառու դառնալու համար անցնեն այդ ճանապարհը։ Այսինքն ես այդ ռիսկն եմ նկատում եւ դա հսկելու միջոց չունենք, ոչ էլ ՊԵԿ-ն ունի, կամ կարող է ՊԵԿ-ը 15 դիմումի դեպքում մեկը գնա նայեք համոզվի, ես վստահ չեմ, որ կարող է ունի։ Եկեք ուղղակի ես կարևորում եմ, որ եթե մենք դա թույլ տանք, ապա ունենանք դրա նկատմամբ ճիշտ արդյունավետ հսկողության մեխանիզմ։ Լավ, հարգելի գործընկերներ, ես բանավեճը սկսեց պարոն Սարգսյանի առաջարկից, որ միջև ստորագրելը դա լրացնենք, բայց միջև եթե այս բանավեճը լուծված կլինի այդ պահին այդպես կանենք, եթե չէ, այդ ռիսկերը կմնան, կանենք հին ձևը, ոնց որ միջև հիմա ենք արա։ Ուրիշ չեմ, լուծված չի լինի, ես առաջարկում եմ պայմանավորվենք, սենց հաստատենք ու որպեսզի բոլոր միջոցառումների հետ կապված առաջարկ թող ներկայացնի կամ ՊԵԿ-ը կամ ՊԱՍ-ը։ Այսինքն ունիվերսալ լուծում։ Հա, որովհետև մենք հիմա 3 կետի համար մեկ էլ որոշեցինք դասակարգիչ մտցնել։ Նախ իմ մոտ հարց է առաջանում, մենք այս միջոցառման բոլոր տեսակների համար ենք մտցնում, թե մենակ այս նորի, այդ մեկ, տեղ արդեն տրամաբանությունը պետք է պահենք որոշակի, իսկ գլոբալ իմաստով, եթե դասակարգիչների պրինցիպով ենք առաջարկում, այդ դեպքում հիմա մեր առաջարկը պետք է լինի բոլոր միջոցառումներում, որտեղ կա ոլորտի նույնականացում, եկեք դասակարգիչները սահմանենք ու դնենք։ Հիմա որ որոշումն ենք կայացնում։ Ես կարծում եմ, երկրորդը չենք կարող կայացնել, իսկ առաջինը իմաստ չունի կայացնել, որովհետև կիսատ պրատ կլինի։ Խնդրեմ, պարոն ջան, ուղղակի։ Շնորհակալ եմ։ Առաջարկում եմ ստեղ դասակարգիչը չավելացնել, փետրվարի 20-ից հետո էլ փոփոխությունների առաջարկները ընդհանրապես չդիտարկել։ Այսինքն այն ինչ որ մինչև փետրվարի 20-ը ներկայացվել է, փետրվարի անցած տարվա գործնական հետ կապված, որպես ժամկետ եմ ասում, որտեղ ենթադրում եմ, որ այդ ընթացքում կողմնորոշվելու հնարավորություն ունեին կազմակերպությունները, դրանից հետո առաջարկած փոփոխությունները ամբողջությամբ պարոն Խաչատրյանի ասած ռիսկը աշխատող է, այսինքն կվերանային մանավանդ, որ դա ոչ մի հետևանք խոշոր հաշվով չունի ըստ էության։ Խնդրեմ, պարոն Արանյան։ 8-րդ որոշումը ունի իր բուն որոշումը, մեկ էլ կիրառման կարգը։ Կիրառման կարգի մեջ մանրամասը գրված է, որ տուժող ոլորտների մեթոդաբանությունը, թե ինչպես ենք մենք իրենց բացահայտում։ Մանրամասը գրած է, որ բոլորի դասակարգիչներն ենք վերցնում 40% եւ ավելի, այդ ամեն ինչ նշված է։ Լավ, եկեք սենց հանենք։ Նշված չի, սա նշված է։ Եկեք այս հարցը աշխատանքային կարգով մի հատ նայեք, մի ստորագրելու պահին եթե լուծում կլինի, կլինի, եթե չէ, հին ձևով կանենք։ Շատ լավ, այլ ասելիք կա։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք
Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 26-ի համար 357 լրորոշման մեջ լրացում կատարելու մասին հարցազեկուցող Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, 2020 թվականի թիվ 357 որոշումը մեր երրորդ միջոցառումը հաստատելու մասին է։ Կարճ նորից կրկնեմ այն հիմնական դրույթները, որոնք կարգավորում է այս որոշումը, սա ոլորտային աջակցություն է կառավարության կողմից, հատկապես տնտեսության այն ոլորտներում գործող սուբյեկտներին, որոնք առավել մեծ չափով են տուժել կորոնավիրուսի նոր տեսակի տարածման արդյունքում, այն կազմակերպությունները, որոնք 2019 թվականի ընթացքում ունեցել են 24-ից 500 միլիոն դրամ շրջանառություն, գործել են մշակող արդյունաբերության, կատության և հանրային սննդի կազմակերպման, փոխադրումների և պահեստային տնտեսության, զբոսաշրջային ծառայությունների, սպասարկման այլ ծառայությունների և առողջապահության ոլորտներում, կարող են դիմել կառավարությանը 2019 թվականի գործունեության 10% չափով ստանալ վարկ, առանց բանկային համակարգի միջնորդության, դիմելով ներդրումների աջակցման կենտրոն, պայմանով, որ 2019-ին ունեցել են բարվոք հարկային և վարկային պատմություն, այսինքն այստեղ գրավական է իրենց շահառու դառնալու, իրենց անցյալ բարվոք հարկային վարկային պատմությունն է, սահմանված է նաև, թե ինչ է կոչվում բարվոք վարկային պատմություն, դա այն է, երբ կազմակերպությունը նախորդ 12 ամիսների ընթացքում չի ունեցել, կազմակերպությունը կամ անհատ ձեռնարկատերը չի ունեցել 30 օրը գերազանցող օրերի թվով ժամկետանց վարկային պարտավորություններ, և դա այն է, որ երբ կազմակերպությունը նախորդ 12 ամիսների ընթացքում արդեն հարկային բարվոք պատմության տեսանկյունից չի ունեցել բռնագանձման վարչական վարույթներ։ Մենք անցյալ շաբաթվա ընթացքում նաև մեկ փոփոխություն կատարեցինք, պարոն վարչապետ, և սահմանեցինք երկրորդ խումբ լավ հարկային պատմություն ունեցող կազմակերպությունների շահառուների շրջանակը, սահմանեցինք նաև, որ եթե այնուամենայնիվ որևէ մեկը նախորդ 12 ամիսների ընթացքում ունեցել է վարչական վարույթ բռնագանձումների առնչությամբ, բայց 2019 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ պետության նկատմամբ չկատարված հարկային պարտավորություններ չի ունեցել, նա նույնպես համարվում է շահառու կազմակերպություն, պայմանով, որ այն առաջին ավելի բարեխիղճ հարկատուների նկատմամբ պետք է վճարի 1% հատկացման վճար։ Այսինքն թույլ ենք տալիս շատ մեղմ տարբերությամբ լրացնել շահառուների կազմը։ Այս կազմակերպությունները ստանում են, ինչպես ասեցի, իրենց 2019 թվականի իրացման շրջանառության նկատմամբ 10% չափով վարկ, պետության կողմից հատկացվող ֆինանսական միջոցների հաշվին, 6 ամիս վարկի մայր գումարի մարում չի նախատեսվում, 2 տարիների ընթացքում 0% տոկոսադրույքով և 3 տարվա ընթացքում 12% տոկոսադրույքով։ Հիմնական ապահովությունը այս բիզնեսների, հիմնական շահառուի, բաժնետիրոջ, անձնական ֆիզիկական անձի երաշխիքն է։ Եվ այսօր մենք առաջարկում ենք այս շահառու ոլորտների թիվը լրացնել 4-ով, որոնք են նախադպրոցական կրթությունը, մասնավոր մանկապարտեզներն են ըստեյության, քննարկած ենք եղել նախորդ աշխատանքային քննարկումների նկատմամբ բազմիցս այս խմբերը լրացնելու կարևորության հարցը, սպորտի բնագավառում գործունեությունը, սրանք սպորտային ակումբներն են և լողավազանները, զվարճությունների և հանգստի կազմակերպման այլ գործունեությունը, պարոն Սարգսյանը արդեն հստակեցրեց, թե դրանք ոչ տիպի գործունեության ոլորտներն էին, էքստրեմալ տուրիզմը, խաղերը, որոնք որ բիլիարդ, թենիս ու նման տիպի խաղերն են, և շենքերի շինարարությունը, քաղաքացիական շինարարությունը և մասնագիտացված շինարարական գործունեությունը։ Ինչպես պարզաբանեցի, սա ընդհանուր առմամբ շինարարության բնագավառն է իրենից ներկայացնում, այստեղ մենք ունենք թվով 600 գերազանցող կազմակերպություններ, որոնք անցյալ շաբաթների ընթացքում բազմիցս ստիմել են, իրենք նույնպես էական դժվարություններ ունեն, և այս քայլով մենք մեծ աջակցություն ենք ցուցաբերում նաև այդ ոլորտին, հատկապես որ թույլ տվեցինք, որ գործունեությունը վերսկսեն իրենք այս անցյալ անցնող շաբաթվա ընթացքում, և մեր ֆինանսական աջակցությունը նույնպես իրենց էապես կնպաստի, որ վերգտնեն, վերականգնեն իրենց նորմալ բնականոն աշխատանքը։ Պարոն վարչապետ, ևս մեկ վիճակագրություն, որ արդեն թվով 100-ը գերազանցող կազմակերպությունների առնչությամբ մեզ պարզ է դարձել, յուրաքանչյուր 1 միլիոն դրամ վարկային ֆինանսավորումը այս գործիքի շրջանակներում վերաբերում է 1.6 աշխատատեղի։ Այսինքն մենք այդ միջինացված ցուցանիշը, քանի որ ունենք, կարող ենք մշտապես պատկերացնել, թե մեր յուրաքանչյուր 1 միլիարդ դրամ ֆինանսավորումը, որքան այս 1.1 միլիարդ դրամ
ֆինանսավորման պահին էր կատարվել այս փաստացի հաշվարկը եւ այդ պահին շահառուների քանակը որպես աշխատատեղեր այդ կազմակերպություններում 1670-ային կազմում եւ այսօրվա դրությամբ այսօր առավոտյան այս գործիքի շրջանակներում արդեն թվով 167 կազմակերպություններ 1.6 միլիարդ դրամ ընդհանուր գումարով իրավունք ունեն հաստատված վարկեր ունեն ամբողջացնել իրենց պայմանագրերը ստորագրվող եւ դառնալ այդ միջոցներն օգտագործող մեկ առանձնահատկություն եմ ուզում նշել դեռևս առաջիկա օրերին մենք վարկի օգտագործման մեծ ծավալներ կարող ենք ունենալ որովհետեւ թույլատրելի ուղղությունները որոնք էին աշխատավարձեր հարկեր դրանք 3 ամսվա համար են նախնախատեսված մենք թույլ ենք տվել որ այս վարկային գիծը իրենք օգտագործեն հաջորդ 3 ամիսների համար եւ յուրաքանչյուրը հաշվարկել է որ պետք է այս ռեսուրսը օգտագործի 3 ամիսների կտրվածքով եւ նաեւ աշխատավարձերը եւ հարկերը վճարելու կոնկրետ ժամկետային ամսաթվեր ունի այսինքն մենք դեռ առաջիկա օրերին կարող ենք ունենալ օգտագործման ցածր աստիճան բայց այն որ այս 167 կազմակերպությունները հաստատել են իրենց մասնակցությունը ծրագրին դիմել են եւ ունեն արդեն 1.6 միլիարդ դրամ հաստատված ընդհանուր գումարով վարկային գծեր դա նշանակում է որ առաջիկա ամիսների ընթացքում մենք ունենալու ենք շատ էական ֆինանսական ներհոս դեպի այս կազմակերպությունը շնորհակալ եմ սրանք էին հարցերի հիմնական շրջանակը խնդրում եմ հաստատել շնորհակալ եմ հարցեր կան չկան դրվում է քվեարկության ովքեն դեմ որոշման ընդունմանը դեմ չկա որոշումն ընդունված է Քննարկում ենք հարց համար 21-ը Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեն վերաբաշխում եւ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցազեկուցող բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյան։ Խնդրեմ, պարոն Արշակյան։ Շնորհակալություն, մեծագույն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Այս հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացնում նշված վերաբաշխումը կատարելու մասին հարցը հաշվի առնելով կորոնավիրուսի տարածման հետևանքով աշխարհում շնչառական ապարատների դեֆիցիտը եւ դրանից բխող խնդիրները բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը հայտարարել էր թոքերի արհեստական շնչառական սարքավորումների նախագծման իրականացման ամբողջական կամ մասնակի արտադրության ինչպես նաեւ գաղափարների Հավաքագրման գործընթաց, որի արդյունքում ստացվել են շուրջ 300 հայտեր եւ առաջարկներ։ Ուսումնասիրելով դրանք, նաեւ հաշվի առնելով ինժեներական եւ ապարատային զլուծումներով զբաղվող ընկերությունների ակտիվությունը եւ ներկայացած հայտերը, սույն որոշմամբ առաջարկում ենք ինժեներական ասոցիացիային տրամադրել 90 միլիոն դրամ դրամաշնոր կազմակերպելու թոքերի արհեստական շնչառական սարքերի նախագծման, մակետային նախատիպի մշակման, մակետի լաբորատոր փորձարկումների իրականացման, համակարգի նախագծի շտկման, 5 օրինակ ինժեներական նմուշի մշակման, կոնստրուկտորական փաստաթղթերի ձևավորման աշխատանքները, ապահովելով արտադրական ամբողջական ցիկլին հասնելու գործընթացը։ Առաջարկվող դրամաշնորի գինը հիմնված է եղել ընկերությունների կողմից ներկայացված գնառաջարկների եւ կատարվող աշխատանքների ծավալի հետ։ Ինժեներական ասոցիացիան ուսումնասիրելով ստացված բոլոր հայտերը եւ գաղափարները պարտավորվում է հետաքրքրություն հայտնած անհատ ինժեներների, համալսարանների, ինժեներական եւ արտադրական գործունեություն իրականացող ընկերությունների հետ քննարկել ներկայացված առաջարկները եւ արտադրական գաղափարները, ինչպես նաեւ մասնագիտական հնարավորությունները այս ծրագրի իրականացման արդյունքում հնարավորություն կունենանք թոքերի արհեստական շնչառության սարքերի ներքին պահանջը բավարարելու աջակցելու առողջապահական համակարգին նոր կորոնավիրուսի ակտիվ տարածման արդյունքում ինտենսիվ բուժման փուլում գտնվող թոքաբորբով հիվանդ քաղաքացիներին բուժում ստանալու հնարավորությունների նպատակով Պարոն Վարչապետ, գնահատականների արդյունքում շուրջ 4-ից 6 ամսվա ընթացքում հնարավոր կլինի գալ արտադրական վիճակի եւ ունենալ արդեն իսկ աշխատող սարքավորում, սա վերաբերվում է թոքերի մաթեմատիկական մոդելավորման ներդրմամբ եւ ամբողջական մարդու շնչառական իրավիճակին արձագանքող ապարատի ստեղծմանը եւ նաեւ շուկայական գնից շուրջ 2 անգամ պակաս գնով արտադրությամբ զբաղվելու հնարավորությունը որով հնարավորություն կունենանք ամսական շուրջ 40-ից 50
արտադրանք արտադրելու մեր հնարավորություններով։ Տեսնենք։ Աշխարհում նաև, պարոն վարչապետ, 800 000-ից ավելի այս պահին պահանջ կա այդպիսի ապարատների եւ օրերի աճում է այդ պահանջը։ Սա նաև հնարավորություն է, որպեսզի հայկական ինժեներական ընկերությունները կարողանան հնարավորություն ստանալ մուտք գործելու բժշկական սարքերի արտադրման շուկա, որը շատ նեղ եւ բավականին լուրջ շուկա է, հուսանք այս հնարավորությունը կարողանան օգտագործել։ Նախագծի երկրորդ մասը առաջարկում եմ պարոն վարչապետ հանել, մենք առավոտյան աշխատակազմի հետ քննարկում ենք ունեցել։ Շատ լավ։ Շատ լավ, խնդրեմ հարցեր, հարգելի գործընկերներ, իմիջալոց ասեմ, որ կարևոր նախագիծ է նաև այդ ժամանակացույցի իմաստով, որովհետև երբ որ մենք քննարկում ենք, այսպես նաև եղանակների հետ կապված կա տեսական, իհարկե տեսական հնարավորություն, որ մենք ամառը, այսինքն շոգերին զուգահեռ անկում կարող ենք ունենալ, բայց եթե պատվաստանյութ չհայտնաբերվի մինչև աշնանը, ինչը շատ քիչ հավանական է համարում, հնարավոր է, որ մենք աշնանը և հետո ձմռանը ունենանք նորից վարակի թվի աճ, այնպես որ շատ կարևոր նախագիծ է և լավ կլինի, որ արդյունավետ լինի։ Խնդրեմ, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուզում էի պարզապես հավելել, որ շատ եմ կարևորում այս նախագծի ընդունումը և Հայաստանում արտադրվող նման սարքեր ունենալը, հաշվի առնելով մեր վերջի երկու ամիսների փորձը, երբ որ աշխարհի տարբեր երկրներից մենք փորձում էինք գտնել սարքավորումներ և հաճախ այդպես էլ այդ առաջարկները վերջնական իրական վաճառողին չէին հասնում։ Եվ եթե մենք կարողանանք ունենալ լոկալ արտադրություն, դա ինչպես պարոն Արշակյանը նշեց, թե մեր ներքին կարիքները կկարողանա բավարարել նաև ապագայում ծագող, որտեղ սարքերը շարքից դուրս են գալիս և միևնույնը նրանք պետք են լինում անընդհատ։ Ես կարող եմ նաև հիշել մեր սովորական սեզոնները, երբ որ կորոնավիրուս չկար, մենք հաճախ պակաս էինք ունենում Թոքերի արհեստական շրջարարության սարքերի հենց Երևանի հիվանդանոցների ռեանիմացիաներում։ Այսինքն նույնիսկ եթե համաճարակ անցնի, միևնույնը դրանք մեզ միշտ պետք են լինելու։ Եվ երկրորդ հանգամանքը, իրապես այս շուկաները շատ հետաքրքիր են ամբողջ աշխարհում և կային մի քանի դոմինանտ արտադրողներ, բայց հիմա մենք տեսնում ենք, թե ինչպես է նույնիսկ փոշեկուններ արտադրող ընկերությունները մտնում այս շուկա, որպեսզի բավարարեն այդ շատ մեծ պահանջարկը, և եթե մեր արտադրողները կամ ինժեներական ընկերությունները կարողանան այդ տեղել մտնել, այս մեծ հնարավորությունը նաև արտահանումների, թե փոքր լոկալ շուկաներ մոտիկ եվրասիական և եվրոպական և թե ընդհանրապես աշխարհում։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Ավինյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրապես սա կարևոր նախագիծ է և կոմիտեում քննարկել ենք և այո, հնչեցվել է կարծիք, որ սա ընդհանուր առմամբ ռիսկային նախագիծ է այն առումով, որ մենք հետազոտությունների և զարգացման վրա ենք որոշակի հանրային միջոցներ ծախսում և ապահովագրված չենք, որ փաստացի վերջնական արտադրանքը կունենանք այն տեսքով, որը որ պահանջվում է և այն գնով, որը որ պահանջվում է, այնուամենայնիվ կարծում եմ, այս ռիսկը արդարացված ռիսկ է և դուք շատ ճիշտ եք նշում, որ մենք սպասում ենք նաև որոշակի նվազում ամառվա շրջանում և միգուցե վարակի տարածման շարունակական աճ նաև աշնանը, հետևապես նաև պարոն Թորոսյանի բարձրաձայնած խնդիրների պատճառով նման արտադրությունը կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում իրապես կարևոր է։ Ուզում եմ տեղեկացնել, որ 3 Չինաստանից ժամանած ևս 1 ինքնաթիռով պաշտպանության նախարարության հետ, արտաքին գործերի նախարարության հետ կազմակերպած թռիչքի արդյունքներում մենք ներգրել ենք 100 000 տեստերի ռեագենտներ, որոնք որ հանձնվելու են մոլեկուլյար կենսաբանության ինստիտուտին և արդեն իսկ նաև սկսելու ենք արտադրել ՊՇՌ տեստեր Հայաստանի Հանրապետությունում և ինքներս էլ սպառելու ենք այդ տեստերը և միգուցե նաև կարող է հնչել դիտարկում, որ ընդհանուր առմամբ հիմա բոլորը կենտրոնացած են նման սարքավորումներ արտադրելու վրա, այնուամենայնիվ կարծում եմ այդ ռիսկը նույնպես մենք գնահատել ենք և այնուամենայնիվ կարծում ենք, որ նույնիսկ այս փուլում հետազոտությունների և զարգացման վրա գումարի ծախսը
արդարացված է եւ այս ռիսկը արդարացված է եւ հուսանք որ մենք կունենանք վերջնական արտադրանքը հենց այն տեսքով ինչը որ սպասում ենք։ Ոչինչ, եթե դրությունը լավատեսական սցենարով զարգանա, մենք էլ բան կանենք, հակառակը կանենք, սկսենք փոշեկուլի վերածել դա։ Խնդրեմ, պարոն ջան, շնորհակալ եմ, ճիշտ ասած մոտարապես այդ մտքին էի ուզում վերել, հավանաբար խորհրդանշական է, որ հենց այսօր այս նախագիծը քննարկվում է եւ հենց պարոն Արշակյանն է ներկայացնում, որովհետեւ հպանցի կանրադարձա պարոն Արշակյանը ներկայացման մեջ բժշկական սարքավորումների ինդուստրիայում տեղ գտնելուն, բայց կարծում եմ, որ նպատակադրման հավակնությունները պետք է ընդլայնել, ոչ միայն բժշկական սարքավորումների ինդուստրիայում, այլ առհասարակ, որովհետև տվյալ դեպքում խոսքը վերաբերում է մարդու օրգաններից մեկի մոդելավորմանը, իսկ մեզ ենթադրվում է, որ շատ ավելի կարևոր է, որ մենք իրան վերաբերվենք որպես ներդրում գիտելիքի, տեխնոլոգիաների ու մարդկային կապիտալի մեջ եւ հետեւաբար նաեւ պոտենցիալի աճի մեջ եւ դիտարկենք ոչ միայն մարդկային օրգանի մոդելավորման հնարավորությունը, այլ առհասարակ, որտեւ դրա պահանջարկը եւ հիմա շատ մեծ եւ ակնհայտորեն ավելանալու միտում ունի, այսինքն մենք ստեղ պետք է վերաբերվենք ոչ միայն կոնկրետ սարքի արտադրությանը որպես, այլ որպես ձևավորման այն միջավայրի, որը հնարավորություն կտա հետագայում, ինչպես դուք ասացիք վերջում, պարոն վարչապետ, փոշեկուլ, բայց ոչ միայն փոշեկուլ, այլ անհամատ ավելի բարդ եւ բարձր տեխնոլոգիատար սարքավորումների մեջ, նույնիսկ ոչ թե հենց ինքը սարքավորումը, այլ հենց այն գիտելիքի մասը, մեր համար կարծում եմ, որպես հավակնություն պետք է ֆիքսենք եւ այդ տեսակետից կարծում եմ, ստեղ տնտեսելու տեղ չի, էլի, ես կարող եմ տարօրինակ թվա, որ այդպիսի բան եմ ասում, բայց այն դեպքն է, որ խնայելու տեղ չի, շնորհակալ եմ։ Եվ ի վերջո, գիտեք ինչ, եթե քննարկում եկավ հասավ այստեղ, սա կարծում եմ այս քննարկումը անկախ առիթից այն է, ինչ որ հարիր է Հայաստանի Հանրապետությանը։ Այո, մենք անդադար սենց հարցեր պետքա քննարկենք, պետքա քննարկենք, թե այլ ինչ նոր տեխնոլոգիա յուրացնելու հնարավորություն կա, ինչ արդյունաբերություն, ինչ ինդուստրիա ստեղծելու հնարավորություն կա, եւ մենք անդադար այս կարգի հարցեր կրթությանը, գիտությանը վերաբերվող, արդյունաբերությանը վերաբերվող, տեխնոլոգիաներին վերաբերվող հարցեր պետքա ավելի շատ մեր օրակարգում քննարկենք։ Ցավոք, այսօր մեր իրականությունը այդպեսին չէ, մենք ստիպված ենք ժամերով 20,000 դրամի, 10,000 դրամի, 5,000 դրամի հարց քննարկել, բայց ես կարծում եմ, որ այո, այդ քննարկումը այն չի, ինչ որ մենք պետք է ունենանք մեր օրակարգում։ Պարզա, որ այդ թեման պետք է հաղթահարենք, բայց այդ թեման հաղթահարելու ճանապարհին վերջո պետք է արձանագրենք կրթությունն է, գիտությունն է, արդյունաբերությունն է, եւ մեր կառավարության ռազմավարական առաջնահերթություններում հենց այդ էլ նշված է, մեզ կամք, իմաստություն եւ հետեւականություն են մաղթում, որպեսզի այդ օրը, ինչ նոր մենք քննարկում ենք, օր առաջ Հայաստանում դառնա օրակարգ, կառավարության, համայնքների, ընտանիքների օրակարգերը փոխվեն, 1,000, 2,000, 3,000 դրամանոց հարցերից վերազարգանան, վերափոխվեն կրթական լուրջ հարցերի, գիտական լուրջ հարցերի, կյանքի կազմակերպման եւ երջանկության հասնելու մեխանիզմների հարցերի։ Սա թերևս ամենակարևոր օրակարգն է, որ մենք պետք է կարողանանք իրականացնել։ Խնդրեմ, պարոն Արշակյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Երկու հանգամանքի կուզենայի անդրադառնալ, մեկը դա բժշկական սարքավորումների սերտիֆիկացիան է, որը պարոն Ավինյանը արդարացրեց, հավարտացրեց այս հարցը։ Ուզում եմ ասել, որ այսպիսի սարքավորումների սերտիֆիկացիայի հետ կապված որոշակի հիմա աշխարհում ընկալումները փոխվել են եւ համաշխարհային առողջապահական կազմակերպությունը դրել է կոնկրետ չափանիշներ, թե որոնք են ընդունելի համարվում այդ սարքերի օգտագործման տեսանկյունից իր խորհուրդներն է դրել, եւ այդ խորհուրդները ըստ էության հիմք կհանդիսանան, որպեսզի տեղ առաջադրանքը ճիշտ կազմակերպվի, հետագայում փորձարկումների եւ սերտիֆիկացիայի տեսանկյունից դրանք բավականին երկարաժամկետ գործողություններ են, որոնք նույնպես համոզված եմ կարվեն, ուղղակի դա չի մտնում այս 4-6 ամսվա մշակումների մեջ, որտեղ այնտեղ կլինիկական փորձարկումներ, մարդկանց վրա փորձարկումներ եւ այլ եւ այլ, այսինքն այս բժշկական սարքավորումները բավականին երկարաժամկետ են այդ սերտիֆիկացիաները ստանում։ Սա ուզում եի ուղղակի նշել,
Եվ երկրորդ կետով ես այս հնարավորությունը ուզում եմ օգտագործել եւ շնորհակալություն հայտնել այն ընկերություններին, որոնք տասնյակ սարքեր վերանորոգել եւ վերականգնել են առանց որևէ փոխհատուցման, ինչպես պաշտպանության նախարարության կլինիկաներում գտնվող սարքեր, այնպես էլ առողջապահության նախարարության եւ վերադարձրել են դրանք շահագործման արդեն սարքին վիճակում, ինչպես նաեւ այն կազմակերպություններին եւ անհատներին, որոնք շուրջ մեկ տասնյակ այսպիսի սարքեր են նվիրաբերել եւ դրանք նույնպես վերականգնվել են եւ առաջիկա օրերին կփոխանցվեն առողջապահության նախարարության արդեն նվիրատվության տեսքով։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, պարոն Նեյք ասելու։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Մենք ստեղ այս ծրագրի իրականացման ընթացքում միջանկյալ փուլեր չունենք, որպեսզի ընթացքում հասկանանք ինչ է կատարվում, ըստ այդ դրամաշնորհն էլ բաժանենք այդ փուլերի, որպեսզի ինչ-որ հսկողություն պրոցեսի նկատմամբ ունենանք, պարոն Աշակյան։ Այս սա մեկ, և երկրորդ ես ուզում հասկանամ, դասականի մաստով պետությունում սա ով պետք է աներ, որ չի անում, ու մենք պատվիրակում ենք այլ սուբյեկտի, էլի, գուցե, ով որ պետք է աներ, չի արե իր բյուջեի հաշվին, սա անենք, գաղափարը շատ լավն է։ Այսինքն դուք պտիանեիք չեք կարողանում անեք, պատվիրակում ենք այլ կառույցների, որպեսզի անեն այդ դեպքում, այս հետազոտությունը, ես կարծում եմ սա գիտական միջոցառում է, պետք է հասկանանք, որ եթե ճիշտ եմ հասկանում։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, հետևյալն է, մենք հայտարարություն ենք տարածել, առաջարկներ ենք ստացել, այդ առաջարկները արդեն իսկ արվել են, ուսումնասիրվել են, և մենք ասոցիացիային ենք պատվիրակում այս դրամաշնորհով, որպեսզի ասոցիացիան, թե այդ անհատ, նայեք, մենք տասնյակ արտասահմանից տասնյակ հայ ինժիներների և մասնագետների առաջարկներ ենք ստացել նաև, որոնք պատրաստակամ են միանալ այս գործին և բժշկական սարքաշինության մեջ էքսպերտներ են։ Հիմա, որպեսի նախարարությունը հատ-հատ այդ էքսպերտներին չկապվի և հասկնա, թե ովքեր են լուրջ, ովքեր են ոչ այնքան, ովքեր ինչով կարող են օգտակար լինել, մենք պատվիրակում ենք այս աշխատանքը ասոցիացիային, և ճիշտն ասած մեր մոտ էլ բավականին լուրջ քննարկում ենք ունեցել, թե արդյոք ասոցիացիայի տանք, թե որևէ կերպ մրցույթի դնենք, որևէ ընկերություն, կազմակերպություն գա, հաղթի և այլն, և եկել ենք այն եզրակացության, որ հիմա ամենաարդյունավետ մեթոդը դա ասոցիացիային պատվիրակելն է, այն տեսանկյունից, որ շուրջ 300 դիմում պետք է ուսումնասիրվի և այդ կապերը հաստատվեն և մեզ հաշվետվություններ տրվեն։ Ինչ վերաբերվում է փուլերի բաժանելուն և ընթացքը ապահովելուն, դա պայմանագրային հիմքի վրա արդեն կարողանանք անել։ Այսինքն մենք պայմանագիրկը կնքենք ասոցիացիայի հետ, թե ինչ է մեր սպասումները, իրենք էլ այդ պայմանագիրը արդեն ի կատարած են։ Պարոն Աշակյան, դա հասկանալի է, ու մեծ իմաստով դրա հետ կապված որևէ խնդիր չկա, բայց սա գիտության ոլորտում մենք ծախսենք իրականացնում որպես պետություն, թե չէ, չէ, գիտություն չի սա։ Տեսեք, մենք հիմա օրինակ ռազմարդյունաբերության ոլորտում ունենք գիտահետազոտական փորձակոնստրուկտորական աշխատանքներ, որը գիտություն չի, որովհետև գիտության, չնայած որ շատ ուղիղ կապ ունի գիտության հետ, գիտության արդյունքը գիտական հոդվածներն են և գիտական ձեռքբերումներն են։ Գիտահետազոտական և փորձակոնստրուկտորական աշխատանքների արդյունքը դա վերջնական որևէ տեսքով պրոտոտիպն է։ Եվ այստեղ մենք պրոտոտիպի ֆինանսավորում ենք անում, այսինքն անում ենք գիտահետազոտական փորձակոնստրուկտորական աշխատանքի համար դրամաշնոր ենք տալիս։ Վերջում սպասում ենք, որ 5 աշխատող պրոտոտիպ մեզ պետք է տրամադրվի և դա դրվի արտադրական հենքի վրա։ Իսկ գիտության ֆինանսավորման վերջնական արտադրանքը դա արտադրանքի ենթակա բան կարող է չլինել, կարող է լինել, կարող է հոդված լինել, կարող է որևէ այլ գիտական արդյունք լինել։ Այսինքն այստեղ շատ հստակ է տարանջատում է, և այդ առումով մենք նաև քննարկում ենք ունեցել պարոն Հարությունյանի հետ, այսինքն այստեղ բան չկա, խնդիրը հստակ տարանջատումը դրված է։ Իսկ լավ, գոնե այդ մասով մեր գիտությունը ինչ-որ բան ասում է մեզ, որ օգտագործելով այդ հոդվածները կամ գիտական պրոդուկտը մենք գնում ենք այս քայլին։ Այն մարդկանց մեջ, ովքեր որ գիտական հանրույթի մարդիկ են, օրինակ որևէ տեսակի ալգորիթմի բացահայտման
հիմքում են կանգնած կամ որևէ կերպ իրենց գիտական աշխատության արդյունքը օգտագործվում է այդպիսի բժշկական սարքերի մեջ, այդպիսի մարդիկ նույնպես կան, որոնք դիմել են տարբեր գիտական հաստատություններից արդյունք արտասահմանում, իրենց այդ գիտական արդյունքների ուսումնասիրման համար այս ինժեներական ասոցիացիան է պատասխանատվություն վերցնում այսպիսով, այսինքն իրենք կկապվեն այդ գիտնականների հետ, կկապվեն նաև այլ ինստիտուտների հետ, և այս ալգորիթմի մշակման ընթացքում ինչ որ հնարավոր է օգտագործել, կօգտագործեն, որովհետև իրենք այսինքն դրա համար են միտված, այդ ասոցիացիայի ամբողջ իմաստը դա է։ Եվ կարծում եմ, սա նաև լավ առիթ է, որպեսզի մենք եւս մեկ անգամ կարևոր ենք ասոցիացիաների դերը եւ նշանակությունը, որովհետև իրենք նաև եւս մեկ արդյունավետ գործիք են մեր ինստիտուցիոնալ կապը ապահովելու ինդուստրիայի հետ, կոնկրետ այն ուղղություններով, որոնք հարցի մեջ մի հատ ուրիշ նյուանս էլ կար, իսկ այդտեղ ճանապարհային քարտեզ չենք մենք ապահովում, որպեսզի ամեն դրամաքանակի ծախսման գրաֆիկ չենք ունենալու, որպեսզի ամեն փուլում հասկանանք, որ այդ գումարի ծախսման արդյունքում ինչ ունենք միջանկյալ կամ նախնական և պրոցեսը հետևենք, այսինքն ոչ թե սպասենք վերջում գնանք տեսնենք ինչ ա եղել, այլ ուղեկցենք պրոցեսը նաև ֆինանսավորման առումով։ Այո, այսինքն մենք պայմանագրի հիման վրա, պայմանագրի մեջ կոնկրետ կետերով կնշենք, թե որ փուլում ինչ ենք սպասում և վերահսկողության ամբողջ բանը ունենք։ Շատ լավ, քանի որ խոսակցությունը այս թեմայով գնաց, երեք մենք կրթության ոլորտի հետ կապված քննարկում ենք ունեցել պարոն Արշակյան, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար ներկա էր, բայց ձեր տեղակալն էր մասնակցում և ես հանձնարարական եմ տվել, այդ հանձնարարականը պետք է երկու նախարարությունները իրականացնել, ես չգիտեմ ձեզ զեկուցելա դրա մասին թե չէ, բայց խնդրում եմ անմիջական հսկողության տակ կառնեք, դուք հետ ձեր մասով բաննեք ասելու։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, հարգելի գործընկերներ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունվել է, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառվեց, նիստը ավարտվեց, շնորհակալ եմ։Շնորհակալություն, հարցս ուղղում եմ վարչապետին, պարոն վարչապետ, ուզում եմ քննարկենք հետևյալ հարցը, ես ուզում եմ հասկանամ, դուք եստեղ ներկայացնեք կառավարության քաղաքականությունը, ամսի 20-ից հետո, ապրիլի 20-ից հետո որոշակի ոլորտներ ևս վերաբացելու հետ կապված, և սցենար եմ ուզում միասին քննարկենք, պատկերացնենք, օրինակ հիմա տեսեք, Վանաձոր քաղաքում նշված է հստակ, որ նշված է, որ տեքստիլը կարող է վերաբացվել ամսի 20-ից սկսած, և օրինակ Վանաձոր քաղաքում մի քանի հազար մարդ կա աշխատող, Վանաձորում էլ շատ հիմնարկներ չկան նման մեծ քանակությամբ աշխատողներ ունեցող, պատկերացնենք բացվում է և